Իրականում Հայաստանում շատ երկար տարիներ օտարերկրյա հեռուստաընկերությունների ազատ հեռարձակման հարցը միշտ քննարկման նյութ է եղել եւ քննադատության նյութ է եղել կան բազմաթիվ դեպքեր, որ բողոքի ալիք է բարձրացրել հին մարդիկ կհիշեն Պրավդայի եւ Իզբեսիայի դեմ Ղարաբաղյան շարժման առաջին շրջանում ինչ ընդվզումներ կային բայց այս օրենքը այդ կարգավորումների մասին չի որովհետև նախ մի հստակություն հեռուստատեսության ռադիոյի ազգային հանձնաժողովի բյուջեն արդեն հաստատված է 25 թվին այս օրենքը մտնում է ուժի մեջ խոսվում է որ կաբելային բոլոր կաբելային այդ բոլոր ցանցերի օտարերկրյա հեռուստաընկերությունները պետք է մոնիտորինգի ենթարկվեն ես դիցուկ պատկերացնում եմ մեր տան հեռուստա կաբելայինը որը հեռարձակում է Գովաշչան եմ Այսինքն տասնյակներով քաղաքական լրատվական ալիքներ կան։ Հիմա ինչ բյուջեի հիման վրա է ՀՌՀ-ն այդ անելու։ Երբ որ բյուջեն հաստատվել է 26 թվի, այդ մոնիտորինգի հսկայական համակարգը դեռ հաշվարկված չի եղել։ Թե կառավարությունը ինչ որ գումար է տալու, թե ՀՌՀ-ի վրա դրվելու է կոնկրետ երկրների կոնկրետ հեռուստաընկերությունները խոշորացուցի տակ պահել։ Եվ ինչու է գալիս հատկապես նախընտրական շրջանում այս նախագիծը։ Արդյոք չունենք լեգիտիմ իրավունք կասկածելու, որ նախընտրական գործընթացներում Հայաստանում տեղի ունեցող ընտրական գործընթացները տարբեր օտար հեռուստաընկերություններում լուսաբանման յուրային եւ ոչ յուրային ցանկալի եւ ոչ ցանկալի հայացքով անելու եւ պայմանական ամբողջ քարոզարշավի նախընտրական շրջանի ընթացքում ինչ որ կոնկրետ հեռուստաընկերությունների գործունեություն կասեցնելու համար։ Շնորհակալ եմ։